Ողջունում եմ բոլորին, հուսամ լավ եք հայեր ջան։ Չկարողացա աննկատ անցնել այս հատվածով, քանի որ էլի ոնց որ ասում են նախկին իշխանությունները, փողի վատնում, անիմաստ ծախսեր եւ այսպես ասած 1.7 միլիարդ դրամի վատնում, հա, կառավարության կողմից Աշտարակ Փարփի ճանապարհը հիմնանորոգվում է, ասֆալտապատվում է, ջրահեռացման համակարգերը, որոնք որ հատվում են ճանապարհին, ամբողջովին փոխվել են, ոռոգման ցանցը եւ խմելու ջրի ցանցը եւս, որը որ հատվում է ճանապարհին, ամբողջովին փոխվել է։ Այսպես դեռ ընթացքի մեջ է ճանապարհը, հայեր ջան, անիմաստ վատնում 1.7 միլիարդ։ Ինչ ա փոխվել որ կառավարությունը մոտ 12 կիլոմետր ճանապարհ է հիմնանորոգում։ Սենց փողերի վատնում, ոնց նախկին կառավարությունն է ասում, որի տեղը կարող էին գործարաններ, բիզնեսներ եւ խաղատներ, ինչու չէ, կառուցել, դրել ճանապարհ ու դպրոց, մանկապարտեզ են կառուցում։ Լավ եղեք հայեր ջան, միշտ նոր հանդիպում։